Հայ-ռուսական բարեկամության կամարի հիմքերն են գտնվում Բուլվարդային թաղամասում, 2 շուրջ 7 մետրանոց և 1-9 մետրանոց կամար, որոնք զարդանախշերով կքանդակվեն ու վերջնական տեսք կստանան նոյեմբեր ամսին։ Առաջարկվել է շքամուտքի նախագծերի մի քանի տարբերակ, ընտրվել է դրանցից այն մեկը, որի ճակատային մասում ուսուսի տված աղավներ են։ Կենդանակերպ զարդանախշերը խորհրդանշում են հայ-ռուսական դարավոր բարեկամությունը, ասում է քաղաքապետարանի քաղաքաշինության և ճարտարապետության բաժնի գլխավոր մասնագետ Սուրեն Կուրազյանը։ Վերևում նստած են աղավնու կերպով մշակված քանդակելու ժամանակ կհատվի սրան մանրամասներ կտրվեն, ինչպես այս զարդանախշերը, երկու աղավնիներ են սիրահարժար իրար հետ կողքի տրված, որոնց հաղորդում մի ցալքի սիմվոլով բարեկամությունն է, բոլոր դեպքերում շեշտվում է բարեկամության սկզբունքի վրա։ Ներկայում ընթանում են շքամուտքի կամարների շինաշխատանքները, բետոնալուծումից հետո արդեն տեղադրվել են հիմնակարերը, շինարարների խոսքով կամարակապ կառույցի շինարարությունը բարդ է և պատասխանատու։ Բարդությունը կայանում է երկու զորներով, դարձվածներով, հետո շարենք վերզիտը, հլսկզմնական պուլում է պետագայում նոր կամարներ եք սկսվի սովորայի մասի շինարական աշխատանքներն է բազալտիս մոտ 400 մետր երկարության պուրակում է տեղադրված նաև դրան հինքի հիշատակին նվիրված հուշակարը։ Բարեկարգման աշխատանքների զուգահեռ նաև կվերանորոգվի և արդեն նոր պատվանդանի վրա կտեղադրվի հինքի հիշատակը հավերժացնող նոր հուշակարը։ Ոչ հարիր քար էր տեղադրված հուշակար, իրենք պարտավորվել են, որ այդ հուշակարը նորմալ հուշակար սարքեն, հրանտին կյանվան նորից տեղադրել նույն տեղը։ Հիմքը սարքած է, ինչ որ դին նորած
Եվ դերը կա հենց որտեղ կառուցում են մուտքը, մուտքից մտնում է Ցայգի հենց աչքի վրա։ Դա հենց հիմա արդեն դրա հիմքերը բետոնով լցված են մոտ մետր ու 20 սանտիմետր խորությամբ, մետր լայնքով։ Բացի պուրակի բարեկարգումից կիրականացվեն նաև կանաչապատ պատման աշխատանքներ։ Նախկինում թեև այստեղ տնկվել են շատ ծառեր, սակայն մնացել են անխնամ, ասում է Սուրեն Կուրազյանը։ Առաջիկայում նախատեսում են նաև լուծել տարածքահաճախակի ջրելու հարցը։ Ջրի ցածը, եթե ոռոգման համակարգը, դա ընդհանրապես Հայ-ռուսական բարեկամության խորհրդանշական շրջանակը վերջնական տեսքով կներկայանա։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, Աստղադիտ։